չեմ ճշգրիտ չեմ ասի թե ամսի քանիսն էր 88 թվականի եւ Իջևանում տեղի են ունենում վոլեյբոլի մրցումներ եւ Իջևանի թիմներ մրցում եւ Իջևանի սպորտդպրոցի դահլիճը լիքներ մարդկանցով բազմություն էր հավաքված եթե չեմ սխալվում Սիսիանի թիմի հետ եզրափակիչ խաղն էին խաղում եւ ես այն ժամանակ քանի տարեկան էի 13 տարեկան էի Եվ հիշում եմ, որ ինչ-որ նոր երկրպագու եկավ եւ ինքը եկավ ու չներգրվեց վոլեյբոլի խաղի մեջ, միանգամից կողքիններին ասեց Երևան չպատկերացնի ինչ ա կատարվում, ասին ինչ ա կատարվում, ասեց ցույցեր են, ցույցեր են լիքը, հազարավոր մարդիկ ցույցեր են, ասին ինչ համառա ցույցեր, ասին Ղարաբաղը Եվ նսա իմ առաջին տպավորությունն է Ղարաբաղի շարժումից եւ ես պետք է ասեմ որ դրանից հետո շատ արագ ես դարձա այդ շարժման ակտիվիստներից մեկը եւ այդ շարժումը այնպեսին էր որ ինքը հանրության բոլոր շերտերին ներառում էր այդ թվում աշակերտներին եւ Իջևանում ձևավորվեց աշակերտական շարժում Եվ ես այդ աշակերտական շարժման ղեկավար կազմի մեջ էի Իջևանի եւ մենք այն ժամանակ կազմակերպում էինք դասատուններ եւ այլն եւ այլն կազմակերպում էինք որ կոմերտականները հրաժարվում էին կոմերտությունից դրանք ովքեր պիտի ընդունվեին հրաժարվում էին ընդունվելուց երթեր էին կանում ցույցեր էին կանում եւ Ինչ ստացանք արդյունքում։ Գիտեք, ես շատ բարձր եմ դնում այս շարժում, որովհետև կարծում եմ, որ մենք շատ ուշադիր չենք այն հարցում, թե մենք ինչ ենք ստացել։ Մենք ստացել ենք պետություն, ընդ որում ստացել ենք այսպես ասած ունիտար պետություն, բառից ոչ միայն բուն, այլև ոչ միայն դե յուրե իմաստով, այլև դե ֆակտո իմաստով։ Եվ սա մեզ համար հնարավորություն է շատ մեծ, որպեսզի մենք կարողանանք մեր ժողովրդի գոյապայքար, գոյամարդ կենսավիճակը փոխարինենք ապրելու, արարելու, ազատ լինելու, երջանիկ լինելու կենսակերպով։ Սա հնարավորություն է, եւ այդ հնարավորությունը կար հենց առաջին օրից այդ հնարավորությունները տեղ-տեղ օգտագործվել են, տեղ-տեղ չեն օգտագործվել, բայց այդ հնարավորությունը կա նաև այսօր։ Այսինքն, քանի դեռ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն գոյություն ունի, ես հույս ունեմ, որ այս հարցադրումն ու շեշտադրումը ընդհանրապես մեր պատկերացումից դուրս կգա եւ բոլորի պատկերացումից սա առաջին հերթին այդ շարժման արդյունքն է եւ հաղթանակն է եւ այն որ մենք այսօր ունենք քաղաքացիություն եւ այն որ մենք այսօր ունենք պետություն եւ այն որ մենք այսօր ունենք ապագա այս մենք ունենք ապագա այդ շարժման շնորհիվ է Ընդհանրապես այս իրադարձության եւ տարեդարձի կապակցությամբ ես չեմ ուզի ոչ մի բացասական բան ասել, որովհետեւ դա նույնն է, թե հովելարի ծննդյան օրը գնաս, ասես գիտես, հա, շնորհավորում ենք քո ծնունդը, բայց դու սենց եւ այլն եւ այլն։ Ոչ միայն այն պատճառով, ոչ թե այն պատճառով, որ չեն եղել անսխալական։ Վատնա, մեր հովելարը շատ լավն է, հա, բայց բնականաբար անթերի չի թողել։ Բուն շարժում անթերի է եղել։ Բուն շարժումը անթերի է եղել, որովհետև ինքը հանգեցրել է պետականության, ինքը հանգեցրել է Ղարաբաղի պատերազմում հաղթանակի, այն ժամանակ, երբ որ շարժումը դադարել է եւ ուրիշ տրանսֆորմացիա սկսել, այդ մուտացիաները սկսել են այդ ժամանակից։ Իրականում շարժումը, Ղարաբաղյան շարժումը անթերի է եղել։ Ղարաբաղյան շարժումը եղել է ոչ բռնի, էմոցիոնալ հողի վրա նայեք։ Էմոցիոնալ, բայց մյուս կողմից եւ ռացիոնալ։ Եղել է ռոմանտիկ եւ եղել է պրագմատիկ, այսինքն Ղարաբաղի շարժումը, եթե անկեղծ լինեն, ինքը անթերի քաղաքական process է։ Մենք չենք կարող իր շարժման մեջ գտնել թերություն։ Մենք կարող ենք թերություններ գտնել շարժման արդյունքում
ձևավորված նոր իրավությունների կառավարման մեջ, բայց ինքը շարժում, որ 88-ին սկսել է, եւ որպես եթե ավարտը համարենք սկզբունքորեն ավարտը կարելի է համարել շարժման որպես այդպիսին 90 թվականի օգոստոսը, երբ շարժման քաղաքական թիմը ստանձնեց քաղաքական կառավարում Հայաստանի Հանրապետության, ընդ որում եւ որպես իշխանություն եւ որպես ընդդիմություն, որտեղ մենք մոռանում ենք, որ ոչ թե ամբողջ շարժումը դարձել է իշխանություն, այլ շարժումը եւ ընդդիմություն է եղել եւ իշխանություն է եղել, եւ այդպիսով շատ կարճ ըստ էության գործնական այդպիսի շրջան չի եղել, որ ինքը միայն իշխանություն լինի, այդպիսով այդ շարժումը անթերի է, ես էլ եմ ասում, զուտ շարժումը, շարժմանը ոչ մի պրետենզիա չկա, կա շարժման հետագա իներցիայի կամ հետագա իներցիայի, այո, այդ իներցիան ինչքանով ճիշտ կառավարվեց, քանի տոկոսով ճիշտ կարող, բայց այդտեղ էլ մենք ունենք կոնկրետ արդյունքներ, դա պատերազմի մի հաղթանակն է, դա Ղարաբաղի ժողովրդյան վտանգության ապահովումն է, դա Հայաստանի պետականությունն է, եւ Հայաստանի պետականության լինելիությունը, այո, դա նաև այդ իներցիայի դրական կողմն է, որովհետև մենք հարկաստո 26 տարի Հայաստանի անկախ պետությունն ունենք, եւ ըստ էության ժամանակակից աշխարհի տեմպը եթե հաշվի առնենք, ըստ էության մենք մեր սեփական մի քանի ռեկորդներ արդեն խփել ենք, բայց մեր խնդիրը բնականաբար մեր պետության հավերժությունն է։